Երբևիցե կամ շատ քիչ դեպքեր կգտնեք, որ իշխանությունն է որոշում ժողովրդի ձայնը ստացած մարդուն ազատել իր պաշտոնից, այն էլ այս դեպքում ֆրակցիայի ղեկավարին, խաթարելով մեր ֆրակցիայի բնականոն աշխատանքը։ Ընդ որում, եթե դա աներ ինչ-որ հեղինակություն ունեցող քաղաքական գործիչ, այս դեպքում Երևանի պատմության ամենաձախողված քաղաքապետը, որ քաղաքի բոլոր հրատապ հարցերը լուծել է, հրատապ կարգով բերում է իմ հարցը, և այստեղ մենք երկու ժամ այսքան մարդկանցով հավաքվել ենք և քննարկում ենք։ Սա իհարկե Աբինյանի ընդդիմախոսներից ազատվելու և քաղաքական հաշվեհարդարի հերթական փորձն է։ Մեր ցուցակի առաջին համարի նկատմամբ այս փորձը եղել է, ես էլ եղել եմ մեր ցուցակի համամասնական ցուցակի առաջին շարքերում, և այսպես փաստորեն իրենք փոխում են այն իրականությունը, որ Երևանի քաղաքացիները քվեարկությամբ հաստատել են։ Ուրիշ հարց, որ իրենք կանխիկով գնել են ընդդիմադիրների, առևտրի են գնացել, փոխել են այս դահլիճի ընդհանուր իրավիճակը Աբինյանին պաշտպանելու համար, որ իմպիչմենտ այստեղ հնարավոր չլինի, հիմա արդեն անցել են մյուս քաղաքական ընդդիմախոսներին։ Ես ձեզ շատ լավ եմ ճանաչում, պարոն Աբինյան, հասկանալու համար, թե դուք սա ինչի եք անում, և ինչպես կասեր հայտնի քաղաքական գործիչը, ոնց եմ ես ձեզանից զզվում, կհիշեք այդ արտահայտությունը։ Գիտեք ինչ, թե իշխանությունը, թե ընդդիմությունը ընտրվում են ժողովրդի կողմից։ Միայն ժողովուրդը, այդ ժողովրդյանին դուք շատ եք տալիս, որտև դուք հեղափոխական եք, հա, և այդ հեղափոխականները այսօր ժողովրդի վրա թքում են։ Մասնավորապես դուք թքում եք 43,765 մարդու դեմքին, որովհետև թքելը ձեր քաղաքական ուժի մոտ շատ լավ է ստացվում, նաև ձեր քաղաքական առաջնորդները բարիսբուն իմաստով թքում են քաղաքացու դեմքին։ Ես հուսով եմ, որ այս որոշումը իրավական արժեք չունեցող և հետագայում իհարկե դատարանում վիճարկվող, այդ նորմն էլ սահմանական դատարանում վիճարկվող, ինքը վստահաբար վստահ եմ, որ կայացվելու է, բայց ձեր ղեկավարի Փաշինյանի եվրոպական ձգտումների ֆոնին Երևանի քաղաքագլխի և իր թիմի կողմից այս քաղաքական հետապնդումը կասկածի տակ է դնում ժողովրդավարության այս խմբակի իրական պատկերացումներով, հայերեն չգիտեն, բայց նաև չգիտեն, թե ինչ է ժողովրդավարությունը։ Հույս ունեմ, որ տեղական իշխանության որդեգրած այս քաղաքականությունը կարդրանանա միջազգային հանրության ու նաև միջազգային մեր եվրոպական գործընկերների ուշադրությանը, և հաջորդ տարվա զեկույցում Տիգրան Աբինյանի անունը կհնչի ոչ թե 8 անգամ և ոչ թե մենք հետընթաց կապրենք 1%, այլ կհնչի 10-15 անգամ, որովհետև այս քաղաքապետի հետ Երևանը ապագա չունի։ Ընդդիմադիրներին ես քոչ եմ անում այս քվեարկության չմասնակցել, մեր խմբակցությունը, մենք լքելու ենք դահլիճը, այս որոշմանը չենք մասնակցելու, ովքեր ինձ ընդդիմադիր են համարում և չեն ծախվել Տիգրան Աբինյանին, չեն գտնվում իր գրպանին, ես քոչ եմ անում դուրս գալ մեզ հետ, թող հանրությունը տեսնի, ովքեր են ստեղ ընդդիմադիր։ Շնորհակալություն, ձեզ մաղթում եմ բարի ընթացք, իբրև քաղաքապետ, կարծում եմ ավելի վատ, քան հիմա է, դուք չնայած, չէ, ինչի եմ զարմանում, միշտ հնարավոր է ավելի վատ, միշտ կարելի ավելի վատ։ Բարձուկ եմ։